հավատավորն է ասում պաշտպանական գարեջրի ծառայությանը թե ես չեմ ցիրում ռիշի ասածները մեկնաբանել ու ծառայությանը Այսպես ինչ ճարվեց այս պահի ունեմ իհարկե ենթադրություններ, բայց նպատակարներ չեմ անելու, լատավորի վարկանից Պարոն Թոմասյան, դա բայց եթե ինձ մի քանի րոպե չթողեք ներս գնամ, ինձ կարող է հաստատ դերնալ։ Պարոն Թոմասյան, դատավորի հայտարարությանը ուզում անդրադառնալ, նախորդ նիստերից մեկում հայտարարեց, որ 100 քանի նիստերից միայն 70 քանիսը ձեր պաշտպանների, այդ թվում ձեր պատճառով չեն կայացել։ Դատավորն է ուշակի թվաբանական սխալներ անում, հիմա դուք դատավորի ասացնեք սխալը։ Դե ըստ էության դրամաբանությունն էն էր, որ ինքը ասում էր 31։ Մեկ դուք ասում եք 71։ Չէ, 131 նիստերից 70 քանիսը ձեր պատճառով են։ Ես ուղղում եմ ձեր եւ ձեր պաշտպանների նկատմամբ։ Հարցրեք, թե դրանցից քանիսն են, որ քանի բացակայություններն են ճանաչվել անհետ։ Եթե ցանկանեմ մի օրինակ, դատարանին միշտ ասում եմ, որ այդ օրը ցամական դատարանում կգնում անձնական վեճ։ Եվ գործի բարձրությունից ելնելով միանշանակ կարող եմ ասել, որ դատարանը գտնվելու է կամ դրքնության փուլում, կամ քաղաքական սենյակում։ Եվ մի շորտում եմ այդ օրը ինձ չդնել։ Դեր ասում ոչինչ, դնենք այդ օրը ինձ, եթե չեք կա հարգելի կանխարգելիք։ Ուզում եմ դուք ասել, մեր խոհատ է ոչ։ Ասում են, որ ասում են 5-7 օրերը, հենց 5-7 օրերը։ Իրը բարվեր բաները կարողանում եմ, 4 միստ եղել ավերջով ես եղել եմ Երյակի նախագահովը եւ այո նշանակել եմ ինչ-որ օրը շատ բարձր հնարավորությամբ 3 շաբաթ օրերը ժամանակական դատարանում ինչ նստել եմ 6 օրը նստել եմ 4 շաբաթ օրը որպես կանոն մենք ծախսում ենք ինչ-որ որոշումները փոխարինելու նրա իրականում նոր 2 շաբաթ ու 1 շաբաթ Ես իմ ավարտական ճարում կասեմ։ Ես ունեմ 2 խնդիր, հա՞, պայքարի դրսում եւ պայքար մարդու իրավական դատարանում։ Եվ ես կարծում եմ, որ այն առավիտները, որոնք Հայաստանում սպառվում են, չպետք է ես փորձեմ իմ անձով ինչ-որ օրակարգ ստեղծել եւ լցնել դրանով։ Շատ ավելի կարևոր արդյունք կան, քան Ինչ արդյունք Թոմասյան Պարոն Թոմասյան դեռ օրերին դեռ կանրադառնալ հիմա գտնականությունը հատկապես վերջին օրերին ինչու է պայմանավորվում ես պատրաստվում եմ հրապարակումներ եղան ես պատրաստվում եմ առաջ պետքանան առաջով ասել էս է դա Թոմասյանը առաջ խաղացում ցուցակերի մասին դա հրապարակումներ եղան ծանոթ եք նսել եք որքանով եք հավանական համարում որ սապողականությունը հենց դրա պատճառով է ես ասում եմ որ ես դատավորի վարկագծի Պարոն Թոմասյան, այդ կանոնակարգը ստացել է ՍԴ-ն, համատեղ կանոնակարգը։ Դուք ծանոթ չեք։ Չեմ ծանոթ։ Ահա մի քիչ ասում եմ։